Գագիկ Ծառուկյանը Գյումրիում ամեն կերպ փորձում էր խուսափել քաղաքական հարցերի պատասխանել, ասելով, թե այսօր այդ օրը չէ։ Միակ հարցը, որին պատասխանեց, դա վերաբերում էր օրերս իր խնամի վարչապետ Հովիկ Աբրահամյանի Ծառուկյանի իշխանափոխություն անելու մտադրության մասին էր։ Աբրահամյանը, հիշեցնեմ, ասել էր, թե Ծառուկյանն իր կարծիքով իշխանափոխության չի գնա։ Խնամու կարծիքն ինչպես է մեկնաբանում Ծառուկյանը։ Այդպիսի բան չի ասել։ Ես ուզում եմ, որ դուք դրամատիան մեջ չգցեք ոչ մեկին։ Հովիկ Աբրահամյանն ասել է, իմ բարեկամը բարեկամն է, բայց ես իր տեղը հո պատասխան չեմ տալու։ Այնպես որ համաշխարհային շարժումը իր ընթացքի մեջ է, և այսօր ես չեմ ուզում քաղաքականությունից խոսել։ Երբ որ հարկ կլինի, ես պարզ ամեն ինչը կարճ, կոնկրետ կասեմ։ Ամենակարևորը ես ասել եմ, որ Ծառուկյան Գագիկը, ինչ որ ասել է, միշտ իր խոսքի տերն է եղել, և Ծառուկյան ազգանը չի վաճառում։ Դա հատուկ աստուկամոք տրված է ժողովրդին, դա սրբության ես պահելու եմ, պահպանեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Գագիկ Ծառուկյանը գյումրեցի իր կուսակիցների ուղեկցությամբ երկրաշարժից օրերի հուշարձանին ծաղկեր պսակ դրեց։ Գյումրիի ԲՀԿ-յական քաղաքապետ Սամվել Բալասանյանը թեպետ ամեն անգամ առիթն օգտագործելով նշում է, թե քաղաքապետարն ապա քաղաքական կառույց է, բայց այսօր աշխատանքային ժամին քաղաքապետարը գրեթե ողջ աշխատակազմով ներկա էր Ծառուկյանի այցին։ Ծաղկեպսակ դնելուց հետո Գագիկ Ծառուկյանը անդրադարձավ Գյումրիի խնդիրներին։ Ուրեմն ես չէի կարող չգալ, ես եկել եմ, գլուխ եմ խոնարհում երկրաշարժից անմեղ զոհերի հիշատակին։ Սա վերք է, որ ոչ մի հայ չի կարող դա մոռանալ, այդ վերքը բաց է, որ մենք միայն պետք է կարողանանք շնասնել, զարգացնել Գյումրին սպիտակը, որ թեթևակի թեթևացնենք այդ վերքը, բայց միևնույն է, այդ վերքը միշտ բաց է մնալու։ Մենք պետք է կարողանանք միասնական այնպես անել, որ մեր երիտասարդ սերունդը երկրաշարժի հետևանքները չհիշի։ Դա հիմնականն է, որ մենք կարողանանք, որ Գյումրին վերանոր Գյումրի վերածնվի, որ կարողանան մեր երիտասարդությունը հիմնականում այդ հետևանքները չզգա։ Իհարկե, դա կլինի այն դեպքում միայն, երբ որ ասենք, թե աշխատատեղերը չփակվեն, այլ աշխատատեղերը բացվեն, կլինի այն դեպքում, երբ որ արտագաղթը կանգ առնի, գնացածները հետ վերադառնան, կլինի այն դեպքում, որ ոչ թե ամենօր կրպակներ, խանութներ, գործարաններ փակվեն, այլ հակառակը պետք է բացվեն։ Իսկ այդ բոլորը հնարավոր է, աննարի ոչինչ չկա, հարկավոր է ցանկանալ, կամենալ և միասնական ազգով այդ խնդիրը կարգավորել։ Աշխարհում չլուծվող խնդիր չկա, այնպես որ թող ոչ մեկն էլ իր հույսերը չկտրի, որ ամեն ինչ լավ է լինելու։ Ծառուկյանը բավականին խոստումներով էր եկել Գյումրի մանկավարժական ինստիտուտի 80-ամյակի հետ կապված ուսանողների ու դասախոսների դրամական պարգևներ հանձնեց։ Իր ելույթում էլ Ծառուկյանն ասաց, թե հաշվի առնելով գազի ու լույսի թանկացումը 45 միլիոն դրամ է հատկացնում գյումրեցի անապահով ընտանիքներին օգնելու համար։ Այստեղ մեկ անգամ ևս կրկնեց, թե Ծառուկյան ազգանունը չի վաճառվում։ Ինչ ասեն, իմացեք, որ Ծառուկյանը երբեք ու երբեք իր խոսքը, իր վստահությունը, հավատքը հանրության, ժողովրդի առաջ երբեք ու երբեք չի փոխելու։ Ծառուկյան ազգանունը չի վաճառվում։ Դա եթե աստուկամոք տրված է այդ վստահության, հավատքի համար ժողովրդին, ուրեմն դա ես սրբության պես պահելեմ, պահպանեմ։ Մոտ 8 տարի է Հայաստանը ՄԱԿ-ի ՅՈՒՆԻՍԵՖ-ի հետ փորձում է մանկանտներից երեխաներին տեղափոխել ընտանիքներ։ Բարի ցանկությունները միշտ չէ, սակայն որ հաջող են իրականացվում, և այս դեպքում ևս մի շարք խնդիրների պատճառով մանկատները շարունակում են երեխաներ ընդունել, իսկ խնամատար ընտանիքները չեն ավելանում։ Խնամատար համարվում է երեխայի հետ ազգակցական կապ չունեցող անձը, որին պետությունը գումար է տալիս մանկատան երեխային տանը մեծացնելու համար։ Երկու երեխայի խնամատար, երկուսի խնամակալ և մեկ երեխա որդեգրած Նարիկ Գարանֆիլյանը ազատությանը պատմեց, պետությունն իր նման ընտանիքներին խրախուսելու փոխարեն մենակ է թողնում։ Այսպես երեխային հանձնելուց հետո կարծես և երեխան, և այդ ընտանիքը մնում են իրենք իրենց։ Պետք է ծնող հասկանա, որ թե դժվարություն կունենա, ինքը ոչ թե պիտի հուսահատվի, վայ, զուր այս քայլին դիմեցի, այլ պիտի հասկանա, որ կողքին կան ծառայություններ, կողքապետություն, որը պատրաստ է և իրեն, և երեխային օգնելու, որպեսզի իսկապես այդ երեխան մեծանա ընտանիքում։ Փորձառու Մայրիկ Քնարիկը վստահ է, որ Հայաստանում խնամատար ընտանիքները կշատանան, եթե կառավարությունը նախքան մանկատները բեռնաթափելը ընտանիքներին արդյունավետ
աջակցություն ցուցաբերի։ Հակառակ դեպքում սա դառնում է ցուցադրական մի քայլ, որի հետևանքով մարդկային ճակատագրեր են խեղվում։ Ծրագրի շրջանակում պետությունը նվազագույն ամսական աշխատավարձի չափով է գումար տալիս մանկատան երեխային տանը մեծացնելու համար։ Ընդ որում երեխան մեծանում է, կարիքները շատանում, մինչդեռ պետության աջակցությունը մնում է անփոփոխ։ Շատ խնամատար ընտանիքներ զուտ բարոյականությունից դրթված երկրորդ անգամ երեխայից չեն հրաժարվում։ Հանեցի երեխային մանկատինից, ուր եմ տանում։ Այդ ուրը մենք պետք է ունենանք, այդ ընտանիքները մենք արդեն պիտի ունենանք գրանցված, արդեն հետազոտված, որոշակի իրենց է տրեյնինգ անցկացրած, որպեսզի ընտանիքը պատրաստ լինի երեխային։ Այսինքն մենք պետք է նախ հողը նախապատրաստենք, հետո նոր երեխաներին դուրս բերենք։ Ես կարծում եմ պիտի լավ մտածենք ամեն քայլը, կշռենք, որտեվ երեխաների ճակատագրի հետ գործունենք։ Մանկատների բեռնաթափման փորձնական ծրագիրը դեռ իրականացման փուլում է, և ՄԱԿ-ը 3.5 միլիոն դոլար է պատրաստվում ներդնել այս գործընթացը շարունակելու համար։ Ավելի վաղ ազատությանն ասել էր ՄԱԿ-ի հայաստանյան մշտական համակարգող Բրեդլի Բուզետոն։ Միջազգային փողերը կարծես թե նպատակային չեն ծախսվում, խնամատար ընտանիքների թիվը 2008 թվականից չի ավելանում։ Այս դիտարկմանը Բուզետոն պատասխանել էր, թե լուրջ մոնիտորինգ է արվում, և ծրագրի չկայանալու պատճառը միայն ժամանակն է։ Մինչդեռ Հայ Օգնության Ֆոնդ Մանկական Խնամքի կենտրոնի տնօրեն Միրա Անտոնյանը կարծում է, որ խնդիրն ավելի խորքային է։ Ըստ մասնագետի, բաց թողումը ռազմավարության մեջ է։ Պետությունը սկսում է մտածել երեխայի մասին, երբ բանը բանից անցնում է։ Պետական մոտեցում կլիներ այն դեպքում, եթե մենք ասեինք, որ մենք ունենք ստանդարտ ծառայությունների ցանկ, որոնք պարտադիր են, որ ամեն մարզում, ամեն մեծ քաղաքում գոնե լինի։ Մենք պիտի ունենանք ամեն գյուղական համայնքում գոնե մեկ սոցիալական աշխատող, որը լավ գիտի ընտանիքներին, որը լավ գիտի այդտեղի երեխաներին, և ձեռքը հասցնում է օգնության, մինչև խնդիրը բանը բանից կանցնի։ Մենք օգնում ենք, որ երեխային տեր կանգնած ընտանիքը ընդամենը չմեռնի սովից, ասում է Անտոնյանը, պնդելով, որ այսպիսի ռազմավարություն որդեգրած պետությունը չի կարող ընտանեկան ջերմության մթնոլորտ ապահովել մեկ անգամ արդեն լքված երեխային։ Մենք օգնում ենք, որ հատակում հայտնվածները ավելի չգլորվեն, բայց այն հատակ գլորվելու վտանգի տակ գտնվող ընտանիքներին ոչինչով չենք օգնում, ուստի մշտապես պահում ենք գլորվելու հավանականությունը։ Նպաստը այնքան մեծ չի, որ այս մարդկանց վեր բարձրացնեն, ինքը գլորվում է հատակ։ Երևանի ավականու բարև Երևան Դաշինքի անդամ Անահիտ Բախշյանը մեծ հետ զրույցում ևս թվարկեց այս բոլոր խնդիրները։ Երբ կառավարությունը դեռ նոր էր նախաձեռնում մանկատների բեռնաթափումը, Բախշյանը պատգամավոր էր, և այդ ժամանակ էլ բարձրաձայնել է վտանգավոր հետևանքների մասին։ Հիմա, երբ տարիներ անց գնահատում է իրավիճակը, հասկանում է, պետական կառույցներին ձեռնտու է ներկայիս վիճակը, քանի որ մանկատները նաև գումարներ մսխելու հնարավորություն են։ Այդ գումարը, ինչ որ տալիս են մանկատանը, պետությունը թող տան ընտանիքին, ընտանիքը սիրով իր երեխային կվերցնի, ոչ թե մանկատների ցանցը շատացնի, մեծացնի, ուրճացնի, որտեվ այդ երեխաները բոլոր փող են բերում, և ինչ-որ մարդիկ ձերկերն են տակացնում այդ փողով, այլ ամեն անի, որ այդ երեխան իր ընտանիքում մեծանա։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանի հետ նաերիցիների բանակցություններն ավարտվեցին ընդամենը մեկ ամսվա աշխատավարձի խոստումով։ Մինչև ամսի 15-ը միակ պարտադիր տալու են։ Տիգրանը խնդրել էր, որ 3 ամսվա աշխատավարձ տան, ավելի ռեալ եմ տեսնում 2 աշխատավարձ տալու։ Թեկուզ վարչապետը խոստացավ, որ հնարավորինս կանի, որ ևս 3-րդ աշխատավարձը լինի։ 18 ամիս աշխատավարձ չստացած նաերիցիներին այս պատասխանը չբավարարեց։ Շնորհակալություն մի հատ աշխատավարձ տալու համար։ Շնորհակալություն։ Այս մեզ պետք է անենք, խնդրում չեմ, պահանջում եմ, ինչն եմ խնդրում, ես աշխատել եմ, այդ աշխատավարձը իմը չի, եկեք ստանամ, տարեք, տեսեք, բանկին պարտ, կոմունալ պարտ, դե գազը թող չանջատեն։ Էդ ինչ գումար են տալիս, որ մի աշխատավարձն էլ պետք է երիկի մեզ։ Ծախսերը շատ է, դեմը նոր տարի է, կոմունալները շատ է, իրանք մի աշխատավարձով նոր տարի են անում։ Հովիկ Աբրահամյանին դուր չեն եկել երեկվա ցույցի ընթացքում նաերիցիների վանկարկումները իրեն ԲԱԿ հրավիրելու կոչով։ Նա չի թաքցրել այդ այսօրվա հանդիպման ընթացքում։ Վարչապետի հետ նաերիտի հարցի քննարկումը շարունակվելու է շաբաթ օրը։ Չվճարված աշխատավարձի կրճատումների հարցի քննարկումն արդեն կլինի էներգետիկայի և բնական պաշարների նախարարի մասնակցությամբ։ Նաերիտ գործարանի տնօրեն Ռուբեն Սաղաթելյանը վստահեցնում է, 1900 աշխատող կրճատվում են պարտքի կուտակումը կանխելու նպատակով։ Ինչ վերաբերում է պարտքերը մարելուն, դե պարտքերի մասին ով ասել, որ չի վճարվելու։ Այդպես հայտարարություն չի եղել ոչ մի անգամ, որենք գոյություն ունի, որենքի սահմաններում ամեն ինչ կարելի։ Նաերիտ գործարանում աշխատավարձի մասով պարտքը կազմում է մոտ 6 միլիարդ դրամ։
Արդեն 5 տարի է Հայաստանի պետ բյուջեն փոխհատուցում է ռուսական Հարավ-Կովկասյան երկաթուղի ընկերության վնասները, ընդ որում անցած տարիների ընթացքում հարկատուների գրպանից վճարվող գումարը տարեցտարի ավելացել է։ Եթե 2011-ին պետ բյուջեն որպես վնասների փոխհատուցում Հարավ-Կովկասյան երկաթուղուն նվիրել է 167 միլիոն դրամ, ապա այս տարի 3 անգամ ավելի՝ 536.5 միլիոն դրամ։ Հարավ-Կովկասյան երկաթուղի ընկերությունը պատկանում է ռուսաստանյան պետական Ռոսիսկիե Ժելեզնեյե Դարոգի ընկերությանը։ 2008-ի փետրվարին Երևանում Հայաստանի կառավարության և ՌԺԴ-ի միջև կնքվեց պայմանագիր, ըստ որի Հայաստանի երկաթուղային ցանցը իր շարժական և անշարժ գույքով 30 տարով կոնցեսիոն կառավարման հանձնվեց ռուսական ընկերությանը։ Ազատության այդ զրույցում ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանը հիշեցրեց, սա միակ ընկերությունը չէ, որի վնասները փոխհատուցում են հարկատուները։ Ըստ Մարուկյանի, Հայաստանի իշխանությունները այս ամառ բարձրացրեցին էլեկտրաէներգիայի գինը փոխհատուցելու ռուսական Ինտերրաոյին պատկանող Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության վնասները։ Սա նշանակում է, որ այդ ընկերությունները Հայաստանում արդյունավետ չեն գործում և մեր պետական մարմինները համապատասխան լիազորություններով օժտված արդյունավետ հսկողություն չեն իրականացնում։ Պարզվում է հաջորդ տարվա պետ բյուջեով ևս նախատեսված է վնասների փոխհատուցում 588.4 միլիոն դրամ։ Այսինքն Հայաստանի պետական բյուջեն կազմողները ընդունում են, որ գալիք տարի նույնպես ռուսական ընկերությունը վնասով է աշխատելու և նախապես գումար են առանձնացրել այն փոխհատուցելու համար։ Կոնցեսիոն պայմանագրի համաձայն պետական բյուջեն փոխհատուցում է ընկերության տարվա ընթացքում ունեցած վնասները, որոնք հաշվարկվում են աուդիտորական ընկերության կողմից արված աուդիտի արդյունքներով, նշեց Մարուկյանը։ Եվ քանի որ տարեստարի այդ վնասների գումարները բյուջեից գնացող մեծանում են, ես արդեն 2 տարի է մտահոգություն եմ հայտնում և բարձրաձայնում եմ այս խնդիրը, որ պետք է ինչ-որ բան արվի այս ուղղությամբ, հասկանալու համար, թե ինչպես են այս վնասները ձևավորվում և ընդհանրապես ինչպես են դրանք գնահատվում, որովհետև դա լուրջ կասկածների տեղի է տալիս, որ կամ վատ կառավարում է տեղի ունենում, օրինակ ինչպես Հայաստանի էլեկտրական ցանցերի դեպքում ասվեց, երբ որ էլեկտրաէներգիան թանկացվեց, հա, կամ ուղղակի ինչ-որ բարձիթողի վիճակ է, կամ աուդիտորական տվյալները չեն համապատասխանում իրականությանը, որովհետև գնալով վնասները այդ չափով մեծանալ և իրական ներդրումներ մենք չենք տեսնում այդտեղ, այսինքն ես չեմ տեսել նոր գնացքներ, չգիտեմ, հարմարավետ կուպեներ, հարմարավետ տեղափոխման համար պայմաններ և ներդրումներ չանելով նորմալ իրականում, հա, կար թղթի վրա արել են ներդրումներ, բան չեմ ասում, հա, բայց իրական կյանքում, հա, շոշափելի ներդրումներ մենք չենք տեսնում և տեսնում ենք վնասներ, որոնք պետ բյուջեից վճարվում են։ Թե Հայաստանի իշխանությունները ինչու են որոշել հարկատուների հաշվին փոխհատուցել օտար երկրի ընկերության վնասները, որը խոստացել էր լուրջ ներդրումներ կատարել, այս հարցով դիմեցինք ֆինանսների նախարարություն։ Այնտեղից արձագանքեցին, որ պետ բյուջեն փոխհատուցում է վնասները, քանի որ նման պարտավորություն է իր վրա վերցրել Հայաստանի կառավարությունը կոնցեսիոն պայմանագրով, դեռ ավելին կառավարությունը ընկերության վնասները պետք է փոխհատուցի մինչև պայմանագրի ժամկետի ավարտը 2038 թվականը։ Մի կետ էլ, եթե 2009-10 թվականներին պետ բյուջեն փոխհատուցել է վնասների 10%-ը, 2014-15 թվականներին պետք է փոխհատուցի վնասների 25%-ը, ապա 2016-ից Հայաստանի հարկատուները փոխհատուցելու են Հարավ-Կովկասյան երկաթուղի ընկերության վնասների 30%-ը։ Այսօր չհաջողվեց ընկերությունից մեկնաբանություններ ստանալ։ Իդեպ, կնքելով կոնցեսիոն պայմանագիրը 2008-ին ՌԺԴ-ն խոստացավ Հայաստանի երկաթուղային տնտեսության մեջ ներդնել 572 միլիոն դոլար, ընդ որում 230 միլիոնը առաջին 5 տարիների ընթացքում։ Շրջափակված հայկական երկաթուղիներում կատարելով այդ ծավալի ներդնումներ, ես համոզված եմ, որ ռուսական երկաթուղիները կանեն ամեն ինչ, որպեսզի հայկական երկաթուղին դառնա ժամանակակից երկաթուղի։ Ստորագրման օրը հայտարարեց Հայաստանի տրանսպորտի և կապի այն ժամանակվա նախարար Անդրանիկ Մանուկյանը։ Ռազդան և Նարեկ հեռուստաընկերությունների համագործակցության շնորհիվ մեր հաղորդումները դիտում են Կոտայքի մարզի Ռազդան, Ծաղկաձոր, Չարենցավան, Աբովյան, Եղվարդ, Բյուրեղավան քաղաքներում, շրջակա բնակավայրերում, ինչպես նաև այն հասանելի Աշտարակ, Արմավիր, Էջմիածին քաղաքներում, Երևանի Քանաքեր Զեյթուն համայնքի բնակչությանը։ Նաև սկսել է գործել Ռազդան հեռուստատեսության թեժգիծը 2092 094 98 88 14 հեռախոսահամարներով։